դեմ չեմ։ Երեխաներ եւ մեծեր։ Լսում են թատրոնի պատմությունը, հետո գնում են բեմ, հետո կուլիսներ, հետո գնում են այնտեղ, որտեղ արտադրությունն է մեր, դեկորների, փայտամշակման, բուտաֆորների մոտ են գնում, գնում են դիմահարդարման սենյակ, որտեղ որ նաև պարիկներ են փորձում, գրիմ են փորձում իրենց անել, եւ վերջում արդեն ուսանողները իմ արվեստանոցի կոնկրետ գործնական հետները աշխատանք են վարում։ Նախորդ տարի առաջին անգամ արեցինք, բայց հետաքրքիր է նաև մեր համար, պարոն Դանելյան, փորձենք հասկանալ այս թատերական շաբաթի անցկացումը, արդյոք ինչ որ կերպ ազդում է թատրոն հաճախելիության վրա։ Մեծամասամբ ցանկություն կա ներկայացում նայելու մանկական։ Դրա համար այսօր 3 ներկայացում ենք մանկական ունեցել, 3 ներկայացումն էլ 70-80% ծանրաբեռնվածությամբ տեղի է ունեցել։ Նոր Դոկտոր Այբալիտի պայուսակն է, որ գնում է անտառ։ Իմ համար ամեն ինչ ավելի արտասովոր էր։ Ճիշտ է, պատկերացնում էի, որ թատրոն կազմակերպելու համար այսպիսի դժվար գործ են անում մարդիկ։ Երբ ես այս ամեն ինչը տեսա, ավելի ոգեշնչվեցի եւ ուզում եմ ավելի հայտնի դերասան դառնալ։ Ինձ շատ հետաքրքրեց այսօրվա օրը, որ դերասաններին բան քսվածնում են, շորեր են սարքում, դատարկ բեմի վրա ես քայլեցի, դատարկ դահլիճը, որ ամենավերջում գնացինք խաղացինք։ Մենք պետք է միշտ կարողանանք կապ հաստատել մեր դիմացիների հետ։ Դուք գնացել եք թատրոն։ Այն ինչ որ մեկը ով սիրում է այս մասնագիտությունը։ Սիրահարված։ Այո, սիրահարված կարող ես ցույց տալ։